փոքր իրավիճակ է, ինչ է նրա, ինչ վճիռ է կայացված այս պայդրությամբ, արդյոք որոշ քլուեր կան իրեն առողջական, ինչպես է իրեն ինքնին զգում այս վճռացած, գիտենք որ ըմբոստ է եւ միջև վերջ կամ կզ ամուր է հզոր, բայց մի քանի բարձրացում է թե կարելի է. Եթե չեմ սխալվում, անկեղծորեն ցմբատի առողջության վիճակի, առողջական վիճակի մասին տեղեկություններ չունեմ, բայց բազմաթիվ անգամ երբ դատականիստերի ժամանակ առիթ ունեցել եմ շփվելու, խոսելու, նա նրա կամքը, նա անկոտրում է, նա ընկճված չէ, երբևէ ընկճված չի եղել։ Առաջացյալի դատարանի դատական ակտով նրա նկատմամբ դատավճիռը պատիժ է սահմանել 20 տարի ազատազրկում, դատախազը բողոքարկել է եւ Սմբատ Բարսեղյանի համար պահանջել է ցմա ազատազրկում։ Ես ինքս էլ համոզված եմ, որ չի կարող այս գործընթացը անվերջ տեղի ունենալ, եւ համոզված եմ, որ երբ ինքնիշան Հայաստան կունենանք, նույն պահին Սմբատ Բարսեղյանը կհայտնվի ազատության մեջ, դրանում ես կասկած չունեմ։ Իսկ պատժաչափի փոփոխման վերաբերյալ վերաքննիչ քրեական դատարանում այս պայն ընդանում է գործի քննությունը, դժվարանում եմ ասել, թե ինչպիսի որոշում կայացնի վերաքննիչ դատարանը, կփոխի պատժաչափը, կավելացնի կամ կնվազեցնի, որովհետև կա նաև հակառակ բողոքը արդարացման վերաբերյալ, չեմ կարող ասել։ Եվ ինձ սուբյեկտիվ կարծիքով ասեմ, դատավորների այն կազմը, որը քննում է սասնած ծրերի գործը վերաքննիչ քրեական դատարանում, այդ կազմը պատրաստ է դատախազի միջնորդած պատժաչափը կրկնապատկել։ Բարձ է։ Այսինքն, ներս մենք հիմա գտնվում ենք դեռ ես մի քանի անգամ նորից այս հորդման ընթացքում ինչ մեր պետք է դասեմ, արտանագրենք, որ միակ եւ բացառապես միակ փրկությունը եւ լուծումը դա ամեն ինչ ձեռնարկել, որպեսզի ստացենք ազգային պետություն, կառավարություն լինի հայեցի եւ այլն եւ այլն։